Արցախի ժողովուրդ, ես երեք ձեզ մի երկու բան բացատրեցի, բայց ոնց որ տեղ չի հասել։ Դուք երևի չեք հասկանում, որ ոչ թե Ղարաբաղը պետք է Հայաստանին թելադրել, այլ Հայաստանը Ղարաբաղի կառավարությանը։ Քանզի հիշեցնում եմ մեկ անգամ եւս, ձեր կառավարությունը ձևական բնույթ է կրում։ Արցախը ոչ թե դուք եք ու ձեր կառավարությունը, այլ այդ հողերը, որ պատկանում է հայ ժողովրդին, հայ ազգին, ոչ միայն հայաստանցիներին, այլ նաև ինձ, սփյուռքահայիս։ Ձեր կառավարությունը իրավունք չունի միջամտի Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իշխանության կողմից ընտրված ուրեմն գործընթացին։ Եթե Բաքո Սահակյանը չէր ներկայացնում ձեզ, ուրեմն լավ, հելեք ոտի։ Բաքո Սահակյանի հրաժարականին դուք պետք է հասնեք։ Գիտեք ինչի՞, որովհետև դուք եք վտանգված այսօր։ Եթե այսօր Հայաստանցին զգաց, որ արյուն արբութ հուրքը էլի կարա իրանց կոտորի Երևանի փողոցներում, ցնցի երկրի հիմքերը, իրանցից խլի իրանց հաղթանակը, հաստատ համոզված եղեք Արցախի բնակչություն իր զինվորն այլևս Արցախի սահման չի պահելու։ Ու գիտեք այդ ինչա նշանակում։ Հիշացնեմ, ապրիլի 1-ից 4-ի իրավիճակը, երբ որ խուճապահար փախտում եք ձեր տներից, երբ որ ձեր երեխեքի վրա բոմբեր էին քցում, երբ որ մտնում ձեր տան մեջ ձեր ծնողներին էին գլխատում ու ականջակացում, հիշում եք, չէ՞։ Հելեք ոտի։ Եթե մի քանի թափթփուկ ու բոզ ձեր մեջից կարան ձեզ վտանգի ենթարկեն, ուրեմն բոզերին դուք պիտի պատժեք։ Վիտալի Բալասանյան, Բաքո Սահակյան, Արկադի Ղուկասյան, բոլորին։ Իսկ Հայաստանի կառավարություն, դուք պաշտոնական թե ոչ պաշտոնական, պետք է հասնեք Բաքո Սահակյանի հրաժարականին ու շուտ, անմիջապես։ Մի տարի հետո ընտրություն չկա այլևս, որովհետև Քոչշրյանին Ռուսաստանը հենց այնպես չի ազատել։ Ուստի թեև ուշացած, ամենայն անկեղծությամբ ձեզանից ներողություն եմ խնդրում Ռոբերտ Քոչշրյանին և Սերժ Սարգսյանին Հայաստան բերելու և ձեր Վզին փառատրելու համար։ Եթե կադրային քաղաքականության հարցում ես սխալներ գործել եմ, եւ իսկապես գործել եմ, ապա խոստովանում եմ, սա իմ ամենամեծ սխալն է։ Ավելին, սա սխալ էլ չէ, այլ փորձանք, որ բերել եմ մեր ժողովրդի գլխին։ Ուրեմն թույլ տվեք, օգնեք ինձ ձեզ ազատելու այդ փորձանքից։ Ուրեմն լսեք, ինչ եմ ասում ձեզ, որ ձեզ դրել եք Facebook-յան ակտիվիստի տեղ, իբր պաշտպանում եք վարչապետին։ Այս 4-5 ամսվա ընթացքում հավաքել եք որոշակի հետևորդներ, հանձինս սփյուռքի եւ զբաղված եք մաշենիկությամբ, խափեությամբ ու թարախությամբ։ Զբաղված եք մանիպուլյացիայով, այդ ականքներ, դուք սկի մարդկային շփման ձև չգիտեք, ուրեմն այ մի 2-3 Facebook-յան ակտիվիստ կռիսներ, լսեք, որևէ մեկը չփորձի շահարկել վարչապետի անունը, իբր պաշտպանում է վարչապետին եւ մանավանդ մեր սփյուռքահայերին, օգտագործի իր անձնական շահերի համար։ Սիրելի հայրենակիցներ, ես վստահ եմ եւ խնդրում եմ ձեզ 100%-անոց մի վստահեք նրանց նմաններին, քանի անձնապես չեք ճանաչում նրանց։ Հերվից տպավորությունը այն է, որ տվյալ անձնավորությունը արդար անշահախնդիր է, բայց վստահեցնում եմ ձեզ, մի քանի օր տվյալ մարդկանց հետ շփվելու դեպքում դուք ձեր կարծիքը կփոխեք տվյալ մարդկանց վերաբերյալ։ Խնդրում եմ եղեք ուշադիր ու այս շահամոլ Facebook-յան օգտատերեր, չփորձեք ասել, որ դուք պաշտպանում եք վարչապետին։ Մենք բոլորս պաշտպանվում ենք վարչապետով, հասկացողները հասկացան ու մասին է խոսքը, բավական 100%-անոց ապացույցներ հավաքելու դեպքում սպասեցեք ձեզ համար անսպասելի անակնկալների։ Նորից եմ խնդրում իմ հայրենակիցներին, մանավանդ սփյուռքահայերին, 100%-անոց դրանց մի վստահեք, որ ստից մտնում են ուղիղ եթերներ ճղճղում, իբր վարչապետ են պաշտպանում, իրենց ձևացնելով արդար, բայց իրականում այն չեն, ինչ ներկայացնում են։ Գրում է Facebook-յան օգտատերը։
Ասեմ, քանի որ շատ զբաղված եմ եւ քանի որ ամառից թվում էր, որ հիմա եթերները պետք չի շատ անել, բայց մարդիկ ասում են, որ չէ, ուղղակի ահագին մարդիկ սպասում են այդ եթերներին։ Ճիշտ ասած, ինչի ես փոխեցի իմ կարծիքս եւ այո, ավելի շուտ դուրս կգամ եթեր, այսօր ես Երևանում Դիանայի հետ մտա հաց ուտեմ, և կաֆեի աշխատակիցը ուրախացավ, որ ինձ տեսավ և ասեց, Ռոման ջան, շատ տխուր եմ, որ ձեր եթերները չկա, քանի որ ես աշխատանքից և ես և ընկերները շատ ամեն անգամ գալիս ենք ու նայում եք ձեր եթերները, քանի որ ձեզնից ահագին տեղեկություններ եք ստանում, որին հավատում եք։ Խնդրում եմ, եթե կարելի է դուրս եկեք եթերներ, ու ասեցի անպայման տեսել կանեմ, իրոք ինձ համար շատ զարմանալի էր, որ այդքան շատ մարդիկ ուշադիր նայում են այդ եթերները, և սա շատ կարևոր է, եթե դուք հավատում եք դրանց, ովքեր չեն ստում, իսկ իմ եթերներում սուտ չի լինում ու չի լինելու ոչ մին դեպքում։ Ասեմ, որ այսօրվա եթերը ես կուզենայի սկսել կարևոր թեմաներից, եթե կարելի է անցնեմ ռուսերենին, որպեսզի ավելի շուտ ես կարամ պատմեմ։ Давайте сегодня мы начнём с важных тем. Первая тема, которую я хотел бы с вами обсудить, это ситуация на границах Армении и Азербайджана. Потому что многие люди наблюдают вот за сводками, за хроникой информации. Мы видим, что азербайджанская сторона регулярно открывает огонь и в Ерасхе, и в Арцахе. Мы видим, что азербайджанская сторона, собственно говоря, не очень хорошо контролирует собственные войска. Это абсолютный факт, без передергивания. Это означает, что азербайджанские контрактники, по моим сведениям, именно большая часть это контрактники, постоянно напиваются, открывают огонь. То есть это говорит о том, что Министерство обороны Азербайджана не контролирует ситуацию на границе арцахско-азербайджанской и армяно-азербайджанской границе. Именно поэтому там вот контрактники дерутся. Кстати, они очень часто избивают собственных солдат, да, что наблюдают и видят армянские солдаты. То есть у азербайджанцев очень часто на постах друг друга жестоко избивают. То есть здесь мы видим, что, видимо, для них это новая ситуация, и Министерство обороны Азербайджана, соответственно, видимо, не способно контролировать каждый свой пост. Это очень грустно, это очень-очень плохо. Но напряжение нарастает, к сожалению, оно связано с тем, что изначально пункты соглашения, которое было подписано 10 ноября Владимиром